Ընտրական գործընթացների մոտենալուն զուգընթաց արդիականը դառնում ընտրակերտիկների եւ մասամբ բարեգործության տեսքով ընտրակաշարք բաժանելու խնդիրը։ Թեմայի շուրջ այսօր հրավիրված քննարկմանը օրինաց երկիր խմբակցության պատգամավոր Մարսպետուն Իմանուկյանը կարծիք հայտնեց, որ մեր երկրում ընտրակաշարքը համատարած երևույթ չէ։ Եթե կա փաստ կա ընտրակաշարք երևույթը եւ դա մեծ թվերի չի ասում։ Հովիտա ներկայացուցիչ Արծվիկ Մինասյանը իր հերթին հիշեցրեց, որ Դաշնակցությունը ընտրական գործընթացն ավելի արդյունավետ դարձնելու նպատակով նախաձեռնել է քվեն ուժը շարժումը եւ կոչ արեց անկախ քաղաքական հայացներից միանալ այդ շարժմանը։ Այս հարցում արդեն Դաշնակցության հետ համագործակցող ժառանգություն կուսակցության ներկայացուցիչ Լարիսա Ալավերդյանը ընտրակաշարքը համարում է ընտրակերտիկի ամենատարածված ձևերից մեկը, որի շնորհիվ էլ որոշ ուժեր խախտելով սահմանադրության երկրորդ հոդվածը զավթում են իշխանությունը։ Պատճառը ոչ միայն այն է, որ մեր ունենք օրենսդրական բաց և անորոշություն, բայց այն է, որ այդ անորոշությունը մտածված ձևով է մտցվում օրենքների մեջ մեկ, և դրանից միտումնավոր են օգտվում արդին իսկ իշխանությունը զավթած ուժերը։ Իդեպ եվրոպական երկրներում էլ կուսակցություններին ու քաղաքական գործիչներին արգելված չէ զբաղվել բարեգործությամբ։ Այս դեպքում իսկապես հարց է առաջանում, որն է այն մեխանիզմը, որով հնարավոր կլինի տարանջատել բարեգործությունը ընտրակաշարքից։ Բոլորն էլ գիտեն, որ լավագույն օրենքները, որով Ֆրանսիայում եւ Գերմանիայում աշխատում են, մեզ մոտ չեն աշխատելու։ Այն երկրներում, որտեղից բերվում են այդ օրենքները, իշխանությունը օրինականության աղբյուր է, մեզ մոտ անօրինականության աղբյուրը իշխանությունն է։ Հակոբ Կարապետյան, Սարգիս Համբարձումյան, ԱԾՎ։